Ասկերյանի շրջանի Աստխաշեն գյուղի միջնակարգ դպրոցը կրում է գյուղի հայտնի մարդկանցից մեկի գիտնական մանկավար Ժան Անդրյանի անունը։ Դպրոցում սովորում է մոտ 8 տասնյակ աշակերտ։ Լիան ու Մարիամը դպրոցի առաջավոր աշակերտներից են։ Հաճախում են նաև արվեստի դպրոց, երգում են, ասմունքում պարում, հաճույքով մասնակցում արտադպրոցական միջոցառումներին։ Խոստովանում են, պատերազմը բացահայտել է, թե որքան են սիրում Արցախը, հայրենի գյուղն ու իրենց դպրոցը։ 12-ից 13 թվականներին սովորել ենք այս դպրոցում, առաջին դասարանը այս դպրոց ենք հաճախել։ Այսինքն հին դպրոցը։ Հետո 13-14 թվականներին արդեն մեր նոր գեղեցիկ դպրոցը կառուցված էր։ Մի քանի տարի է, որ ստանք սովորում ենք։ Հա, եւ արդեն Եգոր դասարանից փոխվել ենք այստեղ, սովորում ենք շատ հարմար, ամեն ինչով ապահովված։ Կարող եք ցույց տալ, թե ինչ կա մեր դպրոցում։ Այստեղ մեր գյուղի պատերազմի ժամանակ զոհվածների հիշատակին նվիրված անկյուն է։ Նաև մուտքի առաջ դրված է մեր ձեռքի աշխատանքները, որոնք մենք անում էինք խմբակների ժամանակ։ Այստեղ մեր գյուղի նշանավոր մարդկանց նկարներն է, ովքեր օրինակ են ծառայել մեր բոլորի համար։ Եվ մտնում ենք դպրոց, առաջին հերթին նայում ենք այս նկարներին, ոգեշնչվում եւ նոր սկսում մեր դասը։ Մուտքի առջև կախված են ուսման առաջավորների նկարները, որտեղ կան ինչպես ես, այնպես էլ Լիան։ Մեր դպրոցում կան տարբեր առարկաների կաբինետներ, որտեղ ամեն ինչ ապահովված է իր առարկայի պահանջմունքներով, ամեն ինչով։ Կա մաթեմատիկայի դասարան, հայոց պատմության, ռուսերենի, որտեղ կան նաև քարտեզներ, պլակատներ, ամեն ինչի հետ կապված։ Այս առաջինը հենց ռազմագիտության կաբինետ է, որը նվիրված է մեր պատերազմում հերոսացած Յուրա Գրիգորի Անտոնյանի։ Ամեն ոք պետք է ծանոթ լինի այս ամենի, այս պատրաստվածությունների։ Նախնական զինվորական պատրաստվածությունը պարտադիր է բոլորիս։ Այո։ Սա մեր ինֆորմատիկայի կաբինետն է, ու այստեղ ամեն ինչով ապահովված է, կան շատ համակարգիչներ, որտեղ մենք կատարում ենք մեր գործնական աշխատանքները, սովորում ենք մեր դասերը ինֆորմատիկայի համակարգիչներով։ Ես նույնպես հետաքրքրված եմ այս գործունեության մեջ, որովհետև փոքր ժամանակներից ես երազում էի դառնալ բլոգեր, ու այս ամենը շատ կարևոր է բլոգեր դառնալու համար։ Այստեղ գտնվում է մեր ֆիզիկայի կաբինետը, նույնպես ապահովված ամեն ինչով։ Իսկ ես մեր լաբորատոր աշխատանքների սարքերն եմ գտնում։ Դրված է մեր գործնականների փորձերի սարքերը, որոնցով մենք անց ենք կացնում մեր դասերը։ Բացի մեր այս դպրոցի դասերից, զբաղվում ենք նաև արտադասական միջոցառումներով, կազմակերպում ենք հետաքրքիր միջոցառումներ, թե մեր գրողների նվիրյալ, թե մեր տոների, մեր զոհվածների, դպրոցը լիարժեք ամեն ինչով, ուսուցիչներով, աշակերտներով, շատ խելացի ուսուցիչներով, շատ ջանք ու եռանդ չեն խոնայում, որպեսզի մեզ սովորեցնեն, որպեսզի մենք ամեն ինչ լավ հասկանանք, որպեսզի հետագայում, ապագայում արժանի մարդ դառնանք մեր գիտելիքներով, օգնենք մեր հայրենիքին։ Աղջիկները նշեցին, որ հաճախ են գյուղում եւ դպրոցում հյուրեր ունենում, հյուրընկալել գիտեն։ Դրանում համոզվել են նաեւ պատերազմից հետո Աստխաշեն տեղափոխված ընտանիքները։ Դպրոցում նոր աշակերտները հատուկ վերաբերմունքի են արժանանում։ Ես Արմինե Ավանեսյանն եմ, Ավետարանոց գյուղից եմ, ունեմ 3 եղբայր։ Իմ եղբայրները իմ պաշտպաններն են, նրանք կրվել են իմ համար եւ իմ նման բոլոր բալիկների համար։
Մեր դպրոցը վերանորոգում էին, որպեսզի մենք ավելի լավ դպրոց ունենանք, բայց պատերազմը թողեց, որ դա իրականանա։ Ստիպված ենք եղել հեռանալ և ուրիշ տեղ բնակվել։ Երբ պատերազմը վերջացավ, ես շատ էի ուզում գնալ մեր գյուղը, սակայն չէի կարող, քանի որ թուրքերը գրավել էին, և բայց ցանկանում էին վերադառնալ Արցախ, դրա համար մենք եկանք և բնակվեցինք Աստղաշենում։ Հիմա հաճախում եմ դպրոց, իմ դասընկերները ինձ լավ էին դիմավորել։ Չնայած դրան ես շատ եմ կարոտում իմ դպրոցը, իմ դասարանը, իմ դասընկերներին։ Երազում եմ, որ մի օր կարողանամ վերադառնալ իմ գյուղը և այնտեղ ապրել։ Գեղամը հավատում է, որ վերադառնալու է Մեխակավան ու մարզվելու է դպրոցին կից գեղեցիկ մարզադաշտում, ինչպես սովոր էր, իսկ մինչ այդ հաջողությամբ հարմարվում է նոր միջավայրին։ Սեպտեմբեր 27-ին դուրս եկան, գնացինք վերևը, Մեխակավայից մի քիչ վերև մի հատ գյուղ կար։ Տեղ, հետո տեղից, որ ավելի շատացան, իմ պապայիս ընկերը պոստեր էր առաջ, որ գրելը սկսեց, զանգեց, ասեց, տեղից դուրս եկեք, գնացինք այդ գյուղից մի քիչ էլ վերև, տեղ մի հատ էլ գյուղ կար, իմ պապայիս ընկերոջ տունն էր, դե մի քանի օր մնացինք, որ արդեն ասեցին հասել են Մեխակավան թուրքերը, մենք տեղից դուրս եկանք, հետո գնացինք Երևան, հետո ընդեղից եկանք իրեն Աստղաշեն, ընդունվեցի դպրոց, շատ լավ էր անցնում, ստեղ ընկերներ ունեցա, դասատուները շատ լավ էին։ Դրոս եմ դառնալ զինվոր, հետո ֆուտբոլիստ։ Ինչ հապետ զինվոր դառնալու համար քո կարծիքով։ Լավ սովորենք, համալսարանը շատ լավ ավարտենք, որ կարողանանք զինվոր դառնալ։ Մեր հիմնական նպատակը հենց առաջին հերթին մարդ դաստիարակել։ Երեխան դպրոցն ավարտելուց հետո առաջին հերթին պետք է մարդ լինի։ Բայց նաև կա մի կարևոր կողմ, որը մենք կարծես թե ժամանակի ընթացքում անուշադրության ենք մատնել, կոնկրետ այս 30 տարիների ընթացքում։ Մտածել ենք լինի հայրենասեր, լինի լավ զինվոր, բայց սա ինչպես տեսանք դեռ բավական չէ։ Մենք զինվորներ ունեցանք, բայց նորմալ զենք չունեցանք։ Իսկ նորմալ զենք ունենալու համար մեզ էլի հարկավոր են այդպիսի մարդիկ, որոնք պետք է ուսումը շարունակեն, բարձրագույն կրթություն ստանան, գիտնականներ դառնան, ստեղծեն նոր սարքավորումներ, նոր գաղափարներ առաջ քաշեն։ Սա է կարևորը։ Մենակ զինվորով բան չի լինի։ Տեսանք, համոզվեցինք բազմիցս, կարծես թե ոչ ճիշտ քաղաքականություն էր վարում այդ ուղությամբ։ Հիմի արդեն պիտի մոտեցումները փոխվեն դպրոցի նկատմամբ, պահանջեն, որպեսզի դպրոցից ելած աշակերտների զգալի մասը, չեմ ասում բոլորը, դա հնարավոր չէ, բայց գոնե մենք հնարավորություն ունենանք, կարողանանք Երևան հանենք, խելոք երեխաներին, ուղղորդենք, ուղարկենք, ոչ թե յուրաքանչյուր ոք կարողանա գնա բարձրագույն ուսումնական հաստատություն, այլ դպրոցի երաշխավորությամբ այդ երեխան ընդունվի բարձրագույնը, որպեսզի հետագայում մենք հարցուկներ ունենանք։ Կրթության ոլորտի առաջնահերթություններն ու սկզբունքները վերանայման կարիք ունեն, համոզված է դպրոցի տնօրենը։ Պատերազմն էլ վերահաստատեց, որ կրթության հանդեպ անփույթ վերաբերմունքը անդառնալի հետևանքներ է ունենում։ Այսօր մենք բոլորս ձգտում ենք առաջին հերթին վերակառնել երեխաների բարոյահոգեբանական վիճակը։ Բոլորս էլ հասկանում ենք, պատերազմ ենք ապրել, իսկ պատերազմից հետո շոկային իրավիճակներ են։ Եվ առաջին հերթին մենք մտածում ենք, որպեսզի մեր երեխաներին նախապատրաստ ենք ուսում ստանալու մեծ գործին։ Եվ դա մեզ հաջողվում է, կարծում եմ հաջողվում է, որովհետև մենք ունենք առողջ մանկավարժական կոլեկտիվ, համալրված կադրերով, բոլորն էլ բարձրագույն կրթությամբ, փորձառու, կարծում եմ դրա համար մենք դժվարությունների չենք հանդիպում։ Եվ այսօր այն ամենը, ինչ որ անում է մեր կոլեկտիվի կողմից, անվում է միայն զուտ, որպեսզի մենք մեր ներդրումն ունենանք Ղարաբաղի, Արցախի վերակառնման ամբողջ գործընթացում։ Այսօր իրավիճակը շատ դժվար է Արցախում։ Յուրաքանչյուր իրավիճակից պետք է ելք փնտրել, ելքը միշտ էլ կա։ Այս պայմաններում մենք պետք է
աշխատենք գերլարված ուժերով, գերլարված։ Ես ինքս որպես դպրոցի տնօրեն, որպես մանկավարժ, առաջին օրերից պատերազմի ավարտից հետո ձեռնամուխ եմ եղել, որպեսզի վերացնեմ որոշակի բացթողումներ, թերություններ, որոնք կային դպրոցի նախապատրաստման ուսման գործընթացին, եւ մեզ հաջողվել այսօր դուք ինքներդ տեսակ, որ դպրոցը հիանալի վիճակում է գտնվում, կահավորված, գեղեցիկ, կաբինետներով, ամեն ինչով, աշակերտների մոտ կա ոգևորություն։ Բնագիտական առարկաները, բարձր տեխնոլոգիաները հատուկ ուշադրության պետք է արժանանան, մտավորականն ու գիտնականն էլ համապատասխան վերաբերմունքի։ Մենք առավել լուրջ ուշադրություն պետք է դարձնենք այսօր բնագիտական առարկաներին, որոնք այդքան շատ կարևոր են։ Այսօր եթե մաթեմատիկայից, ֆիզիկայից մասամբ կարելի է որոշակի հաջողությունների հասնել մեր դպրոցում, իհարկե հաշվի առնելով նաև լաբորատոր սարքավորումները եղած, ապա քիմիայի կենսաբանության բնագավառում նման բան ասել ես չեմ կարող, որովհետև փաստորեն բացակայում է, արմատապես բացակայում է եւ կենսաբանության եւ քիմիայի լաբորատորիաները, որով շատ բացասաբար անդրադառնում ուսման գործընթացին։ Ես չեմ ժխտում տեխնոլոգիաների արգայությունը, բայց նաեւ նա իր բացասական կողմերն ունի։ Տեխնոլոգիաները խաղեր չեն, տեխնոլոգիաները ծրագրեր են, որոնք պետք է նախապատրաստեն գիտության զարգացման։ Մեզ դա է անհրաժեշտ, ոչ թե խաղալ։ Երեխան եթե հեռախոսով խաղում է, դա տեխնոլոգիաների տիրապետում չի, այլ կարողանա այնպիսի տեխնոլոգիաների տիրապետի, որ հետագայում ծրագրեր մշակեն, այնպիսի սարքավորումներ ստեղծեն, որպեսզի կարողանան մեր երկինքը պահեն, որոնք այնքան անհրաժեշտ էր պատերազմի ժամանակ։ Այսօր մեծ տեղ պետք է տանք մտավորականությանը, արհամարված են եղել մինչև հիմա, հիմա արդեն պիտի հասկանանք, որ մեզ գիտություն եւ գիտնական է պետք, այլ ոչ թե բիզնեսմեն ես մեկ եմ յուս, դրանք էլ թող լինեն։ Այո, մեր տնտեսության զարգացումը պետք է ապահովի, բայց պետք է ուշադրություն դարձնենք գիտության զարգացման։ Աստղաշենցի աշակերտներն այսօր արդեն դպրոց են գնում առավել հստակ գիտակցմամբ, կրթվելով ու լավ մասնագետ դառնալով կարող են հայրենիքին օգուտ բերել։ Հարմարավետ շենք ունեն, լավ ուսուցիչներ նույնպես, մնում է ցանկությունը։ Հայրենիք ասելիս սիրտս ակամայից թրթռում է։ Հայրենիքից վեհ ոչինչ չկա աշխարում։ Իմ հայրենիքը Արցախն է։ Արցախը իմ բնորանն է, իմ ծննդավայրը։ Իմ հայրենիքը իմ սփյուռքն է։ Իմ Արցախը իմ չքնաղ աշխարհն է։ Եվ նայում եմ քարտեզին, հթվում եմ տեսնելով մեծ ու հզոր պետությունների կողքին իմ փոքրիկ Արցախը։ Ամեն անձ պետք է իր հայրենիքին օգտակար լինի, իր ուժերի համապատասխան։ Այդ իսկ պատճառով պետք է լավ սովորել։ Շուտով ես ստիպված կլինեմ քնություններ հասնել եւ մտածել, թե ով եմ դառնալու ապագայում։ Հավատում եմ, որ միայն այդ ժամանակ ավարտելուց հետո, ստանալով գերազանց մասնակիցի դիպլոմ, ես կկարողանամ իսկապես օգուտ բերել իմ հայրենիքին։ Ես կկարողանամ օգնել մարդկանց եւ կփորձեմ ավելի լավ դարձնել շրջապատող աշխարհը։ Ժանք ու երան չեմ խնայի, ամեն բան կանեմ հայրենիքիս օգտակար լինելու համար։ Բնավ, իմ բախտը բերել է, որ ես հայ եմ։ Արցախը ես եմ, Արցախը դու ես, Արցախս մենք ենք։ Եվ մենք ազգովի միահամուռ, միաձայն, միախմբված մենք պիտի պահենք եւ շենացնենք մեր հայրենիքը։